Այ, այսքան մեքենաներ եկել էին, պարզվում է։ Մենք աղջիկներով եկանք ստեղ ընդամենը Սուրբ Գայանեին խնդրելու, որ մեր ազգը, մեր հավատքը, մեր ազգը, մեր եկեղեցին ամուր պահի։ Ու մեկ էլ էս պահին եկանք ստեղ, ոստիկանները մեզ ասեցին, ստեղով չանցնեք։ Չենք հասկանում ինչի համար։ Մեկ է պարզվեց, որ այդ բոլոր դավաճանները պետք է ստեղով անցնեին դրա համար։ Այսինքն Աստված մեզ հենց այդ պահին բերեց ստեղ, որ մենք դա տեսնեինք եւ մեր ցասման խոսքը ասենք։ Բոլոր նրանց, ովքեր Ճեմարանում սովորել են, ամենաբարձր պրոֆեսորներն են ձեզ դաս տվել։ Ձրի սովորել եք, ձրի կերել եք։ Դուք ոնց եք ուրանում այդ հացը։ Հոգևոր հացը, հլա նյութը չեմ ասում։ Բոլորիդ ամոթ։ Պարզվում է, ահան։ Սուրբ Գայանե ջան, անչափ շնորհակալ եմ, անչափ շնորհակալ, որ եկա քեզ մոտ աղոթքի ու էս պահի սրանց ռաստ եկա։ Այն որ ասում է, եղնիկ էի փնտրում, խոզի հանդիպեցի։ Շատ շնորհակալ եմ, Սուրբ ջան, որ էս պահին ինձ ստեղ բերեցիր։ Սրանք ստեղ են։ Դե հիմա լսեք։ Լսեք, դուք ինչ անամոթ մարդիկ եք։ Դուք Ճեմարան որ եկել եք, ծիպտկլոր եք եկել, աղքատ ընտանիքներից։ Ձեզ հաց են տվել, շոր են տվել, լողացրել են, կրթություն են տվել դասախոսները լավագույն Հայաստանի, ու գնացել եք Նիկոլ կոչեցյալի ամենատգետին, ծառայում եք, ամոթ ձեզ։ Բայց էլի եմ ասում, տա Աստված, որ խելքի գաք ու դարձի ճանապարհը բռնեք, ընկնեք վեհափառի ոտերը, աղերսեք, մեղա գաք։ Ամեն։